Իմանուն Հրանուշ Ավարյանն է, ես համ հերոստ ախորտավար եմ, համ էլ 1-1 ասմունքող։ Ծնվել եմ Լեննականում, նեն ստացվեց, որ ինձ բերեցին Ռուսաստան, դե պապաս էստեղ էր աշխատում Ռուսաստանում, ու ոնց ասեմ, մեկը այդ կարոտ է, դամ ինչ ամեն տարի ասես խեղտում ա, ուզում ես անտատ գազ, ու այդ կարոտի հիմնան վրա սկսեցի բանաստեղծություններ արտասանել, ու այդտեն ասես ամեն ինչ ստացավ ու եկավ հասավ այս հունին, ինչ որ հիմա կա։ Պատմում եմ այս պատմությունը, թվում է թե հեքիաթ եմ պատմում, բայց իրական է, էլի։ Ամեն ինչ սկսվեց առաջի օրվանի պատերազմից, որ ասես խելագար վիճակ էր, մոտոս չգիտեի ինչ անեի, խոսքի այն անկյունից գնում էի այն անկյուն, ասես ոնց որ աստուն աղոթեի, ու աստված լսեցի ձենս, ինձ մի հատ զանգ եկավ անծանոթ համարից, ասեցի ալո, ալո, բարև ձեզ, ես լսել եմ, որ դուք ասես հայրենասեր աղջիկ եք ու ուզում եմ մեր հայրին օգնեմ, ասեց որ գումարներ կուղարկի, որ ես էլ փոխանցեմ այն կարիքավոր ընտանիքներին, ես չհավատացի ու չէի հավատում մինչև այն ժամանակ, երբ որ առաջի գումարը չնստեց իմ հաշվիս ու ստացվում, որ արդեն մի տարի է, ես արդեն այս հեքիաթի մեջ եմ, որ իրոքից մի տարի է մենք հազարավոր ընտանիքներին օգնում ենք, շարունակում ենք մինչև հիմա օգնելը, այդ մարդը ինչ անում է, խոսքի ընկան ասում է, որ ես աստծո համար եմ անում, նույնիսկ մենք իր անունը չենք տալիս, դուք տեսնում եք, որովհետև իրան էլի պետք չէ, իրան ոչ խայ պապեք, որ ոչ որ ինչ-որ մենք իրան շնորհակալություն հայտնի, սահման չկա, այսինքն լինում է, որ 200,000 դրամ լինում է, 500,000 դրամ լինում է, որ խոսքի մենք ունենք զինվորներ, որ ռաքով գլուխը հիվանդ են, իրանց հարկավորի 5 միլիոն, այսինքն դեպքերից ակախված ու մենք երբեք չենք բաժանում մարկանց, որ խոսքի Գյումրի կամ Արցախ կամ չգիտեմ ինչ, մենք համարյակ ես տարի շատ օգնում ենք բոլորին Երևանից, որ քաղաքից է ուզում ալինի, կարևորը որ իրանք ունենան ինչ-որ մի վնաս խոսքի ես պատերազմից, կամ տան վնասը, կամ ինչ-որ մեկին կորցրել է, ինչ չէ, որ շատ թղթաբանությունների մեջ ենք, մենք սկսում ենք այդ մարդկանց, այդ է շատ հեշտ է, այդ է, որ ես խոսքի ունեմ մարդ վստահ անձ, որ գնում է իրանց ընտանիք, ստուգում է, մենք վիդեո սվիազով ենք շփվում, այսինքն այդ ամեն ինչ մի օրվա ընթացքում ասես կազմակերպում ենք, որ արագ լինի, համ այդ մարդկանց շատ ծանաբերնենք, համ մենք հասնենք մյուս զապրոսները ուսումնասիրել։ Ես ամեն ինչ հետ վարում եմ Instagram-ում, ցույց եմ տալիս ժողովրդին, իմ հետևորդներն էլ շատ աղել, որ նույնիսկ համարյա 500,000 գումար ինչ-որ զինվորի համար հավաքել են, ոչ ոքի չեն խտրել երբեք, այսինքն ես ցույց եմ տալիս, որ այսպես ընտանիք կա, պատմում եմ իրանց մասին ու ասում եմ, որ մենք խոսքի օգնեցինք 200,000 դրամով, ու խոսքի սա ասում են, մենք էլ ենք ուզում օգնենք, այսինքն ոչ ոքի չենք պարտադրում երբեք, ու հիմա որ Instagram-ում ես վարում եմ, մենք արդեն մտածում ենք, որ ամեն ինչ ավելիս օֆիցիալ դարձնենք, բարեկորցական հիմնադրամ բացենք, պատերազմից հետո մի քիչ բոլորիս երազանքները ինձ թվում է փոխվեց, առաջ մտածում ենք խոսքի գործ, կարիերա, փող, ավտո, իսկ հիմա մտածում ենք, Աստված ջան, մենակ պատերազմ չլինի, ամեն ինչ շատ լավ է, մենակ չշարունակվի էս ամեն ինչը։ Ինձ ամեն անգամ թվում է, որ մենք շատերին ենք օգնել, բայց ամեն անգամ ես համոզվում եմ, որ շատ քիչ է, իրոքից կարիք ունեցողները շատ անչափ շատ են, ահավոր, ու եթե կան ինչ-որ մարդիկ, որ ուզում են նենց օգնություն ցուցաբերեն, որ իրոքից հասնի այն մարդուն, որ դրա կարիք ունի, մենք շատ մեծ հաջիկով պատրաստ ենք համագործակցել, պատրաստ ենք ամեն ինչ քննարկել և շատ մենակ ուրախ կլինենք ծանոթությանը։